Ջորջան Կասկադ, 60 ամիս փուլային վճարում, բազմաթիվ առավելություններ։ Սպասելի էր, սպասելի չէր, ամեն դեպքում կանխատեսելի էր։ Նայեք, հիմա ինչ է կատարվում։ Խնդիրը հետևյալն է։ Քանի որ սենց մեծ գրոհ է սկսվել եկեղեցու նկատմամբ, ու սրանք փորձում են նաև ամեն կերպ ցույց տալ, որ այստեղ թիրախը եկեղեցին չի, այլ թիրախը վեհափառն է, ապա այս ձերբակալությունը ընդամենը ապացուցում է հետևյալ փաստը, որ իրականում թիրախը հենց եկեղեցին է։ Եկեղեցու նկատմամբ հարձակումները ու այն ամբողջ կեղտոտ այդ խաղը, որ տեղի է ունենում, մի քանի նպատակ է հետապնդում։ Նախ թուլացնել եկեղեցին, երկրորդը փորձել եկեղեցու շուրջ տեղի ունեցող այս գործընթացի անվան տակ գնալ ավելի խորքային և դավաճանական համաձայնությունների մեր թշնամի պետությունների Թուրքիա և Ադրբեջանի հետ, որտեղ պայմաններից մեկը, ես համոզված եմ, սա է՝ թուլացնել եկեղեցին որպես վերջին ազգային կառույցի Հայաստանում։ Սենց ասենք, Հայաստանյաց Առաքելական Սուրբ Եկեղեցին մեր միջնաբերդն է։ Եվ թշնամին, որը օկուպացրել է ամբողջ պետական համակարգը, այսօր ուզում է վերցնել հենց այդ միջնաբերդը։ Սա է խնդիրը, և այս հարցի լուծման համար նրանք գնում են ցանկացած քայլի։ Պղծում են եկեղեցին, գնում են, գտնում են մարդկանց, ովքեր պատրաստ են ստորագրել ցանկացած փաստաթղթի տակ, այն մարդիկ, ովքեր չեն համաձայնվում, սենց ասեմ, ծռվեն և իրենց իրականացնեն իրենց ասածը, ընդամենը ձերբակալվում են։ Նորից եմ կրկնում, խնդիրը դրված է թուլացնել եկեղեցին, խնդիրը դրված է հենց եկեղեցու աղմուկի շուրջ, նաև գնալ այլ ավելի մեծ զիջումների, որոնց պահանջը կա այսօրվա կառավարության առաջ, և սա իրենց այդ դավաճանական ծրագրի շարունակականությունն է։ Կանխելը, հանգուցալուծումը դուք ինչպես եք տեսնում։ Միակ հանգուցալուծումը ես տեսնում եմ իշխանափոխությամբ, որը Ինչպես, ընտրություններով, թե այս փուլում ինչ որ Նայեք, թե ցուրտ է, չեն դուրս գա։ Խնդիրը ցուրտ ու բան չէ, նայեք, ցավոք սրտի Հայաստանը մի պետական համակարգ է գործում, որը ունի աբսոլյուտ վերահսկողություն ամեն ինչի նկատմամբ։ Թերևս բացի լրատվամիջոցները, նրանք ամեն ինչ վերահսկում են։ Այն էլ մի քանի, ոչ բոլոր լրատվամիջոցները։ Եվ այս պայմաններում, երբ որ իրանք ունեն աբսոլյուտ իշխանություն ու ցավոք սրտի այսօրվա սահմանադրությունը այդ հնարավորությունը տալիս է, այսօրվա պետական ռեժիմի դեմ փողոցային պայքարի էֆեկտիվությունը ես պետք է գնահատեմ, որ շատ ցածր է։ Պետք է պատրաստել մի փոքր ավելի խորքային, ավելի երկարատև պայքարի, որի հիմքում հենց, ասենց ասեմ, ընդդիմության ընդունակությունը միմյանց հետ լեզու գտնել, սեփական ամբիցիաները գցել մի կողմ և կենտրոնանալ նոր կառավարություն ձևավորելու վրա։ Շնորհակալ եմ։